Մի կին ա ինձ գրել, որ ամուսինս անընդհատ իմ վրա խոսել ա, միշտ դժգոհ ա մնացել եւ ոչ մի բանից ինքը չի գոհացել։ Ես մտա իրա էջ, շատ գեղեցիկ կին, 48 տարեկան, իրա բացած սեղանները, իրա ձեռքի աշխատանքները, իրա թոռնիկները, իրա երեխաները, հրաշք տուն, հրաշք այգի, ուղղակի չգիտեմ, իդեալական։ Ես գրում եմ նամակ եւ մենք շփվում ենք։ Ասում ա, իմ ամուսինը միշտ ասում ա, էս ջրիկ արեցիր, էն պնդիկ արեցիր, էսի կլպեցիր, շատ դրեցիր, քիչ դրեցիր, իսկ ես, իսկ դու մի օր իրա ուզածը արել ես։ Էս ջրիկ ա ուզել սարքես, սարքի ջրիկ, ոչինչ որ օրենքով դա պետքա պինդ կաշա լինի, թող էդ կաշան ջրիկ լինի իրա համար։ Ուզում ա, որ դու խնձորը կլպես հետո դնես, իրա խնձորը կլպի։ Ոչինչ որ խնձորը շուտ ա փոխում գույնը, իրա խնձորը կլպի, լսեք ձեր զույգին, ուղղակի լսեք ինչի են իրանք փնփնթում, խոսում, կռիվ անում, տվեք իրանց էն ինչ որ իրանց պետք ա, թող դա լինի օրենքից դուրս, թող դա լինի ստանդարտից դուրս։ Այ այդ ժամանակ ենք մենք ճիշտ ապրում իրար հետ, տալով զույգին էն ամենը, ինչ որ ինքը ուզում ա։